Ջերմուկում առաջին անգամ մեծ հանդիսավորությամբ անցկացվեց Ջերմուկ City Fest 2026-ը, քաղաքի օրվան հիմնադրման 90-ամյակին նվիրված մեծ փառատոնը։ Լիդիան Արմենիա և Ջերմուկ Գրուպ ընկերությունների հովանավորությամբ կազմակերպված նախաձեռնության նպատակն էր Ջերմուկը ներկայացնել նոր տեսանկյունից, ընդգծելով քաղաքի զբոսաշրջային, մշակութային, առողջարանային և ժամանցային ներուժը, բարձրացնել Ջերմուկի զբոսաշրջային գրավչությունը և ձևավորել նոր ամենամյա քաղաքային ավանդույթ։ Ջերմուկը ինչով է առանձնանում, առանց մեր առողջարանների, առանց մեր հյուրանոցների ու նաև առանց տուրիստական ընկերությունների, այն տուրիստականների, ովքեր որ համագործակցում են Ջերմուկ քաղաքի հետ, ոնց որ չենք պատկերացնում Ջերմուկ քաղաքը առանց իրանց, ու այս միջոցառման կայացման մեջ շատ մեծ դեր ունեն առողջարանները ու նաև հենց տուրիստական կենտրոնները, որտեղ իրենց անմիջական համագործակցությամբ իրանք հանդիսանում են մեր գործընկերները, ունեցանք այս լավ օրը ու դեռ ոնց որ շարունակվել է միջոցառումը։ Նպատակը հետագայում արդեն եկող տարի մի քիչ ավելի զարգացնել, գաղափարներ գեներացնենք։ Փառատոնի ընթացքում մեկ վայրում համախմբվել էին ազգային խոհանոցն ու տեղական արտադրանքը, մշակութային տաղավարներն ու ցուցադրությունները, զբոսաշրջային ընկերությունները։ Փառատոնի տարբեր գոտիները միմյանցից գտնվում էին շատ մոտ տարածության վրա, ինչը հնարավորություն տվեց այցելուներին ազատ տեղաշարժվել տարածքում և բացահայտել միջոցառման ամբողջ ծրագիրը։ Փառատոնը լոկ ժամանցային միջոցառում չէր, այլ ներկայացավ որպես զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչներին միավորող հարթակ։ Պատահական չէ, որ Ջերմուկ City Fest 2026-ին մասնակցեցին Ջերմուկի հյուրանոցներն ու առողջարանները, մշակութային կազմակերպություններն ու այլ գործընկերները։ Մենք միշտ կանգնած ենք այն նախաձեռնությունների կողքին, որոնք որ կարող են ապահովել համայնքների զարգացումը, տնտեսական ակտիվացում բերել համայնքներին։ Ջերմուկը ինքնին ունի տուրիստական մեծ ներուժ և մենք հուսով ենք, որ այս նախաձեռնությունները կնպաստեն Ջերմուկի տուրիստական ներուժի հետագա զարգացմանը, նաև կնպաստեն մեր համայնքների բնակիչների կայուն զարգացմանը։ Միջոցառման ընթացքում տուրիստական ընկերություններին առաջարկվեց փառատոնը ներառել իրենց տուր փաթեթներում և ամեն տարի օգոստոսի 22-ին այցելուներ բերել Ջերմուկ։ Փառատոնի տարածքում նրանք հնարավորություն կունենան ներկայացնել իրենց ծառայությունները, ստեղծել նոր գործընկերային կապեր հյուրանոցների և առողջարանների հետ, փոխանակել փորձ և ձևավորել նոր համատեղ զբոսաշրջային առաջարկներ։ Միջոցառման ամբողջ ընթացքում այցելուները հնարավորություն ունեցան մեկ վայրում վայելել մշակութային, ազգային խոհանոցի և ժամանցային ծրագրերը։ Միջոցառումը եզրափակվեց տոնական մեծ համերգով։ Սամվել Մարգարյան, Հայկ Բարսեղյան, Արմենպրես։